Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Ովքեր ծափահարում պարում էին Նիկոլի շուրջ, այսօր թքում են նրա վրա։ Վերջին 1.5 տարվա ընթացքում ոստիկանության իրականացրած գործողությունները ամբողջությամբ անհամաչափ են։ Առողջապահության նախարարը հաճույք է ստանում Մամել Գրիգորյանի խոշտանգման փաստով։ Թուրքերը Էշեական ջուրը քնած չեն այն աստիճան, ինչքան որ մենք կուզենայինք։ Ածենք Գագիկ Ծառուկյանին վերագրվող հանցագործությունների մասին տեսանյութը հրապարակել։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Ներքաղաքական իրավիճակը գնալով լարվում է, որն է լուծումը եւ ինչ է առաջարկում Սիմ կուսակցությունը։ Իրավունք TV-ի հետ զրույցում պարզելենք Սիմ կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանից։ Ունեք այդ մտավախությունը, որ կարող է պարզապես դեմքերը փոխվել, բայց իրավիճակը ոչ։ Կարող են դեմքերը փոխվել, իրավիճակը ոչ։ Կարող են դեմքերը փոխվել, իրավիճակը էլ ավելի խճճվի։ Եվ կարող են դեմքերը փոխվել եւ ժողովուրդը էլ ավելի իր վստահությունը կորցնի իր իշխանության հանդեպ։ Դրա համար խնդիրը հետեւյալն է. Պետք է ունենալ հստակ ծրագիր, հստակ գաղափարախոսություն։ Եվ այդ ծրագրի եւ գաղափարախոսությամբ գալ ժողովրդին առաջարկելու իրենց ծառայությունները։ Եվ կրկնում եմ, պետք է գալ ապացուցելով, որ դու 2 տարի առաջ եթե սխալվել ես, գոնե ներողություն խնդրի քո արածների համար, այս ժողովրդին տանջելու համար, հուսախապանելու համար, ճշմարտությունը չասելու համար։ Իսկ եթե երկյուղել ես, եթե վախից ես այդպես քեզ դրսևորել կամ ավելի վատ պաշտոնամոլությունից կամ հարմարավետությունից առավել եւս, այդ դեպքում պետք է պատասխան տաս։ Քանի անգամ կարելի է սխալվել, հետո ասել է սխալվեցի ներողություն կամ չասել է նույնիսկ։ Հա, այդպես որ ինչ վերաբերում է մեզ, ապա մենք ունենք հստակ գաղափարախոսություն, դա ազգային համակարգն է, ազգային գաղափարախոսությունն է, որի մասին մենք հազար անգամ ասել ենք, որի մասին մենք ասել ենք 30 արդեն 1 տարվա ընթացքում ոչ մի անգամ ոչ մի տեղ չենք փոխել այդ գաղափարախոսությունը։ Դա պահպանողական գաղափարախոսությունն է, դա Ռուսաստանի հետ ամենասերտ, ամենա ջերմ հարաբերությունների ձևավորումն է, ամենավստահելի հարաբերությունների ձևավորումն է Ռուսաստանի հետ եւ հատկապես Ռուսաստանի հետ եւ առաջին հերթին Ռուսաստանի հետ։ Սա է մեր երկրի փրկությունը, սա է մեր ազգի փրկությունը։ Մեր ազգի փրկությունը այդ ճանապարհի վրա է։ Եվ այսօր արդեն այն կոմպլիմենտար, այսպես ասած, քաղաքականությունը չի աշխատում։ Այսօր կոմպլիմենտար քաղաքականությունը վտանգում է, կվտանգի երկիրը։ Առավել եւս այսօր չի աշխատում սորոսական այդ գաղափարախոսությունը կամ սորոսական գործելաոճը։ Դրա համար մեր ծրագիրը մենք ավելի մանրամասն իհարկե ներկայացրել ենք բոլոր մեր նախընտրական փաստաթղթերում, հենց 18 թվականին մենք մեր ծրագիրը ներկայացրել ենք բազմաթիվ մեր հրապարակումներով եւ ծրագրի առանցքը ասացի, բայց ծրագրի առանցքում կա նաեւ մի կետ։ Իշխանության պետք է գան ոչ թե դեղնակատուց, անփորձ, շատ կասկածելի անցյալ կամ ընդհանրապես անցյալ չունեցող մարդիկ, պետք է գան մարդիկ, ովքեր ապացուցել են իրենց նվիրվածությունը ազգին, որոնք Ուժայինների վերջին շրջանում ձեռնարկած գործողությունների, ասֆալտին փռելու, պատերին ձեփելու հայտարարությունների, դրանց իրավաչափության, ընթացիկ զարգացումների վերաբերյալ եւ ոչ միայն իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք Երևանի նախկին փոխոստիկանապետ գնդապետ Ռոբերտ Մելքոնյանի հետ։ Զրույցից մի հատ պատ դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք Բաղվա իրավունք թերթի տպագիր համարում։ Նիկոլ Փաշինյանը վերջի շրջանում իր ընտանիքի հետ մի համատեղ 1 օրվա մեջ կորոնավիրուսով վարակվելու եւ 1 շաբաթ հանգստանալու, հետագայում անմիջապես ամբողջ ընտանիքը բուժվելուց հետո իստում այդ հանգստյան շրջանում պլանավորել էր այս փոփոխությունները, որ կատարեց։ Նախ ասեմ, նման նախադեպ եղել է 90-ականներին, երբ հաճախակի նման ուժային նախարարներ փոխվում էին կամ բարձր պաշտոնյաներ։ Իսկ այս ընթացքում տեսնելով, որ ստեղծված իրավիճակում համավարակի
հետ կապված տնտեսական ճգնաժամի, սոցիալական ծանր իրավիճակի, քաղաքական լարվածության, իր ընտանիքի հասցեին պարոն Մինասյանի կողմից իր տեսանյութերում հնչեցված մաքսանենգության և այլ կոռուպցիոն խախտումների վերաբերյալ հեղինակություն ընկնում է, ինձ թվում է, մի շաբաթվա մեջ նա որոշակի ծրագրեր նախատեսեց, և այն կադրային փոփոխությունները, որ կատարեց, դա արդեն պլանավորած էր, պետք է լիներ, որովհետև նա մտածելով, որ իշխանությունը կորցնելու ռիսկ կա, իր համադասարանցուն նշանակեց ոստիկանապետ, որին մինչ այդ Իջևանից բերել էր և նշանակել ոստիկանության զորքերի հրամանատար, մյուս իր համաերկրացում նշանակեց պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի պետ, որը նույնպես Իջևանցի է, և ԱԾ պետ դրեց մեր Գինեսի ռեկորդում գրանցված երիտասարդին, որը երկու ժամ մի տեղ նշանակեց, երեք ժամ մի տեղ նշանակեց, գնդապետի կոչում տվեց անօրինական, ոչ օրինական և հասցրեց ազգային անվտանգության ծառայության պետի պաշտոն։ Սրանք ինչ որտեղ արդեն դիրքային մարտի նման մի բան էր, և բնականաբար են մարդիկ, որոնք պետական լուրջ պաշտոններ են զբաղեցրել, կամ մի քիչ խելքահասեն մտածում են, որ սա այն քայլերն է նախնական, որ Նիկոլ Փաշինյանը պետք է անցնի հարձակման։ Նախ ասեմ, կորոնավիրուսի դեմ պայքարի նրա և առողջապահության նախարարի քամարական վերաբերմունքը, որ տեղի ունեցավ փետրվար ամսին, և որի արդյունքում նրանք սկսեցին իրենց քարոզարշավը սահմանադրական փոփոխության վերաբերյալ, որը օրինաչափ չէր, և որի կարիքը չկար այդ իրավիճակում նման քաղաքական ակցիա իրականացնել, բայց դա Նիկոլի և իմ քայլակարների մոտ իդեա ֆիքս էր, որովհետև հերթական օղակը պետք է առնեին իրենց ձեռքը, որպեսզի կարողանան լիարժեք բոլոր պետական կառույցներին, բոլոր իշխանություններին իրենց ազդեցության ոլորտը մեծացնեն և օգտագործեն։ Գեներալ Մամվել Գրիգորյանի փաստաբան Լևոն Բաղդասարյանը հայտնում է. Այնպիսի տպավորություն է, որ դատանին անհրաժեշտ չէ քննելու Մամվել Գրիգորյանի վրա կարած քրեական գործը։ Դա է պատճառը, որ ծանր հիվանդությունների հետ կապված հետաձգվում են դատական նիստերը, միջև հիվանդը կմահանա։ Այնպիսի տպավորություն է, որ առողջապահության նախարարը, ով մասնագիտությամբ նաև բժիշկ է, հաճույք է ստանում Մամվել Գրիգորյանի խոշտանգման փաստով, հակառակ պարագայում կարձանագրել հիվանդի բժշկական էպիկրիզներին և բուժող բժշկի մասնագիտական կարծիքին, համաձայն որի հիվանդին այլևս Հայաստանում հնարավոր չէ բուժել և հիվանդը կմահանա։ Նման պայմաններում հիվանդին թողնել անօգնական վիճակում և թույլ չտալ ստանալու համապատասխան բուժօգնություն անթույլատրելի է։ Արձանագրելով Մամվել Գրիգորյանի նկատմամբ դատանի և առողջապահության նախարարության կողմից իրականացվող իրավամբ դաժան վերաբերմունք ու խոշտանգման փաստը, որպես Մամվել Գրիգորյանի շահերի պաշտպան հետամուտ եմ լինելու, որպեսզի մեղավոր անձին կենթարկվեն պատասխանատվության։ Բնական է, որ թուրքերը Էշի ականջում քնած չեն, այն աստիճան, ինչքան որ մենք կուզենայինք, իսկ մենք այնքան ենք Էշի ականջում քնած, ինչքան որ մենք հեշ չենք ցանկանա։ Դրա հետևանքը եղավ 2018 թվականի ապրիլի վերջին, մայիսի սկիզբը, իսկ նախանշանները եղան փետրվարին։ Ես այդ ժամանակ Ալիևի հայտարարություններից հետո նախազգուշացումներ արեցի, որ պետք է պատրաստ լինենք, բայց դա ոչ ոք հաշվի չառավ։ Հասարակությունը այդ ժամանակ զբաղված էր հեղափոխական գործողություններով, զինվորականները մանավանդ Սասուն Միքայելյանի հայտարարությունից հետո, որ ամեն ինչ խախանդ է, վախենալու բան չկա, վախեցան նախաձեռնող կողմ դառնան և հակառակորդի առաջխաղացման դեմ առնեն, որովհետև ցանկացած իրենց գործողություն, նույնիսկ պատասխան գործողությունը կարող էր դիտվել որպես քայլ նոր իշխանությունների դեմ։ Դրա պատճառով էր զինվորականությունը իրեն պասիվ պահեց։ Իրավունքի զրույցում առադառնալով դեռևս 2018 թվականին Նախիջևանի ուղղությամբ հակառակորդի առաջխաղացման պատճառներին, ասաց հայտնի հետախոս Վովա Վարդանովը։ Վովա Վարդանովի այդ զրույցն ամբողջությամբ կարող եք կարդալ վաղվա իրավունք թերթի տպագիր համար, ինչպես նաև այցելելով իրավունք.com կայքեջ։
Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ստորաբաժանումների կոմից ձեռնարկված համալիր օպերատիվ հետախուզական արդյունավետ միջոցառումների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտի ծառայողների կոմից իրականացված մեծածավալ քնչական եւ դատավարական գործողությունների արդյունքում բացահայտվել են առանց հատուկ թույլտվության լիցենզիայի լիցենզավորման ենթակա ապօրինի ձեռնարկած իրական գործնեության արդյունքում, ինչպես նաև խաբեության եղանակով պետության առանձնապես խոշոր չափերի վնաս պատճառել դեպքեր։ ԱԾ հաղորդագրությունը դիտեք տեսանյութում։ Բացահայտվել են ապօրինի ձեռնարկատիրական գործունեության արդյունքում պետությանը տասնյակ միլիարդավոր դրամների հասնող վնասի պատճառման դեպքեր։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ստորաբաժանումների կողմից ձեռնարկված համալիր օպերատիվ հետախուզական արդյունավետ միջոցառումների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտի ծառայողների կողմից իրականացված մեծածավալ քնչական եւ դատավարական գործողությունների արդյունքում բացահայտվել են առանց հատուկ թույլտվության լիցենզիայի լիցենզավորման ենթակա ապօրինի ձեռնարկատիրական գործունեության արդյունքում, ինչպես նաև խաբեության եղանակով պետությանը առանձնապես խոշոր չափերի վնաս պատճառելու դեպքեր։ Մասնավորապես ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության Արդարադատության Նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրում 2010 թվականի դեկտեմբերի 29-ին գրանցված Onira Club սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության իրավասու անձինք, գիտակցելով 2013 թվականի դեկտեմբերի 28-ին ընդունված շահումով խաղերի եւ խաղատների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ պարբերության A, B, G ենթակետերի ուժով 2014 թվականի հունվարի 1-ից հետո խաղատուն եւ կամ շահումով մեքենայացված խաղ եւ կամ անմիջականորեն խաղասրահի միջոցով ինտերնետ շահումով խաղ բացառապես կրթական եւ պատմամշակութային օջախներից, պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների վարչական շենքերից, հիվանդանոցներից, Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանված հեռավորությամբ Կոտայքի մարզի Ծաղկաձոր, Վայոց ձորի մարզի Ջերմուկ, Գեղարքունիքի մարզի Սևան, Սյունիքի մարզի Մեղրի համայնքների վարչական սահմաններում, Երևան քաղաքի Զվարթնոց օդանավակայանի տարածքում կազմակերպելու, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հավանության արժանացած 40 միլիարդ դրամից ավելի ներդրումային ծրագրի դեպքում Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանված վայրերում եւ չափանիշներին համապատասխան գործունեություն իրականացնելու հնարավորության հանգամանքի մասին արտոնյալ պայմաններով գործունեությունը նույն վայրում շարունակելու, շահումով խաղերի բնագավառում մենաշնորային դիրք զբաղեցնելու եւ Հայաստանի Հանրապետության կառավարությանը խաբեությամբ առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս պատճառելու դիտավորությամբ թաքցնելով իրական փաստերը խաբեության եղանակով մինչ այդ Onira Club սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության եւ նրա հիմնադիրների ու մասնակիցների կողմից կառուցված եւ 2011 թվականի հունվարի 19-ին Հայաստանի Հանրապետության անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեյում պետական գրանցում ստացած ընդհանուր 13377 հեկտար մակերեսով ժամանցի վայրերը, ինչպես նաեւ արդեն իսկ գործող Շանգրի-լա խաղատունը, ներկայացնելով որպես վերանշված ծրագրի շրջանակներում 61 միլիարդ 146 միլիոն 139340 ՀՀ դրամի ներդրման արդյունքում կառուցված շինություններ եւ 500 աշխատատեղով բացված ժամանցի վայրեր մոլորության մեջ են գցել պատկան մարմիններին, ինչի արդյունքում ծրագիրն ստացել է Հայաստանի Հանրապետության կառավարության հավանությունը եւ 2013 թվականի դեկտեմբերի 26-ի 1477 Ա որոշմամբ թույլատրվել է նույն վայրում շարունակել գործունեությունը, որի հետևանքով պետությունը զրկվել է փաստացի առանձնապես խոշոր չափերի 40 միլիարդ ՀՀ դրամի չափով ներդրում ստանալու հնարավորությունից։ Այնուհետև Onira Club սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության իրավասու անձինք, օգտվելով խաբեության արդյունքում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ընձեռված հնարավորությունից, 2013 թվականի դեկտեմբերի 27-ին ստացել են Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի Գյուղ Վերին Պտղնի Երևան Աբովյան Խճուղի թիվ 5 հասցեում գտնվող հանգստի եւ ժամանցի կենտրոնում շահումով խաղերի խաղատների գործունեություն իրականացնելու վերաբերյալ ԽՏ001 լիցենզիան, որից հետո անտեսելով շահումով խաղերի խաղատների գործունեությունը խաղատան կամ շահումով խաղերի կազմակերպման գործունեությունը միայն լիցենզիայում նշված վայրում հասցեում կազմակերպելու մասին շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի եւ խաղատների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվացի 2-րդ կետի Ա ենթակետի պահանջները, խախտելով պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 19-րդ հոդվացի 14-րդ կետի 14.3 ենթակետի հարկերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 26-րդ հոդվացի պահանջները առանց հատուկ թույլտվության լիցենզիայի լիցենզավորման ենթակետի
հարթակագործունեություն իրականացնելու դիտավորությամբ նույն տարածքի մեկ այլ վայրում ստացված լիցենզիայի անվան տակ առանց հատուկ թույլտվության լիցենզիայի 2014 թվականից 2020 թվականներն ընկած ժամանակահատվածում իրականացրել են խաղատան և շահումով խաղերի կազմակերպման լիցենզավորման ենթակագործունեություն, որի արդյունքում պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափերի 29 միլիարդ 750 միլիոն ՀՀ դրամի վնաս։ Փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում 2020 թվականի հունիսի 13-ին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 188-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 184-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, կատարվում են անհետաձգելի քննչական եւ այլ դատավարական գործողություններ, հանցավոր սխեմայում ներգրաված անձանց շրջանակը պարզելու, նրանց առարկին քրեա իրավական գնահատական տալու, ինչպես նաև պետությանը պատճառված վնասը հատուցելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։